Իմ գործն իմ ձայնով անձիս փոխարեն, իբրև ես պիտի միշտ աղաղակի, տարածի այն, ինչ ծածկված է եղել, ինչ որ գաղտնի էր, պիտի հռչակի։ Ժողովուրդ ջան, նենց եղավ, որ որոշակի պատճառներով այս հանդիպումը ուշացավ նորմայից, բայց դե մեզանից էլ էր կախված, ուրիշ բաներից էլ էր կախված, նենց որ այս ներողություն խնդրելու տոնով չեմ ասում, բայց ինձ համար էլ է կարևոր, որ որոշակի ժամկետներ չխախտվեն, որտեղ խախտվելու դեպքում մարդը մեխանիկորեն իր մարմնի ներսում ժամանակի ընթացքը սկսում է արագացնել եւ կատաղի տեմպով ծերանալ, որը ես շատ կուզեի, որ հասկանաք եւ գիտակցաբար չանեք։ Ոչ մի բանից երբեք չեք ուշանում եւ ուր էլ որ գնում եք, տեղ եք հասնում ճիշտ ժամանակին եւ այն ինչը որ անում եք ճիշտ ժամանակին, չէ որ դուք չգիտեք դրա ժամանակը, դուք ուղղակի անողն եք։ Դրա համար այն ինչի մասին չգիտեք, այդ մասին գլուխ մի ցավացրեք։ Գլուխ ցավացրեք գոնե այն բանի մասին, ինչը գիտեք։ Հիմա այս անհրաժեշտ ներածությունից հետո այս հանդիպումն էլ եմ նվիրում ձեր տված հարցերի պատասխաններին կամ առաջարկած մեկնություններին իմ կարծիքը հայտնեմ, այնպես որ առանց ձեր այդ կարգի միջամտությունների ես կարծում եմ, որ մեր հանդիպումները այդքան արդյունավետ չէին լինի, ինչքան որ որոշ մարդկանց գրելուց դատելով, ասենք ամեն ինչ մակարդակով բավական բարձր է։ Ուրեմն 50-րդի տակ հարութը հարցակը գրելա բերելա 50-րդ հանդիպումից հարց Լիլիթ Մարտիրոսյան, ողջույններս պարոն Բարոյան, լավ ես չեմ կարդում մնացածը, այս ծրագրերով մարդը ծնվում է, թե դառնում, եւ եթե դառնում է կամոք, թե երևի այդ էգոզոհ չէ, էգոզոհի խնդիրն ուրիշ է, էլի այդ չխորանամ, այդ մասին ինչ-որ բան խոսել ենք, էգոզոհ ծրագիր։ Որ գրել է կոմենտ, այդ մեր նկարած վիդեոյի տակ է գրել, որը դրա մասին եք խոսացել։ Հա, զոհ բան այդ ծրագրերին է վերաբերվում։ Ուրեմն Լիլիթ Մարտիրոսյան ջան, մենք ազատ ենք գիտակցության մեր աճը կազմակերպելու մեր բոլոր գործերում։ Ազատ ենք այնտեղ 100%-անոց, ազատ ենք այստեղ զգացմունքային կամքի դրսևորման ասպարեզում, որ ասենք մեզ խաբում են եւ ասում են կամքի ազատ դրսևորման իրավունք։ Կամքի ազատ դրսևորման իրավունքը կարա վերաբերվի ազատությունը, եթե դա վերաբերվում է միայն անձամբ ձեզ, բայց եթե ձեր կամքի դրսևորումը իր մեջ ներառնում է նաեւ այլ մարդկանց ճակատագրերը, ապա ինձ կներեք, այդտեղ բոլորովին ուրիշ բան է ստացվում։ Այնպես որ իսկ ասենք այնպես չի որ այսքան կարելի է, այնքան չի կարելի։ Եթե կարելի է, եթե չի կարելի, չի կարելի։ Իսկ զգացմունքային կամքի ազատ դրսևորման դեպքում դուք ոչ մեկին որևէ ձևով հարաբերվել չեք կարող, դուք ցույց եք տալի ձեր զգացմունքային մոտեցումը ցանկացած խնդրի վերաբերյալ, ինչին որ դուք ականատես եք կամ մասնակից եք կամ ընդհարվել եք։ Այդ մեկ եւ երկրորդ ամենակարևորը մինչեւ մենք հոգի մակարդակում կամ եթերային ոլորտի լավ, այնտեղ որտեղ մենք գոյություն ունենք եւ ապրում ենք մինչեւ ֆիզիկական մարմին ձեռք բերելը, այդ աշխարհում մինչեւ մենք չկազմենք կյանքի այն ծրագիրը, որով ուզում ենք ապրել այս երկրում, մենք այս երկիր չենք գալիս։ Մեր կազմած կյանքի ծրագիրը իր մեջ ներառնում է որոշակի կյանքի դասերի հետազոտություն, որը մենք տվյալ պահի մեր գիտակցության աճի տեսակետից համարում ենք առաջնային, համարում ենք կարևոր, որ անհրաժեշտ է կյանքի այդ դասերը յուրացնել։ Եվ եթե այդ կյանքի դասերի մեջ նախատեսված են որոշակի մարդկանց հետ հանդիպումներ, անպայման որոշակի տարիքում, ապա մինչև մենք այդ մարդկանց հետ մեր կյանքի ծրագրում համապատասխան պայմանագրերը չկազմենք, եւ այդ պայմանագրերի տակ մեր երկուսի ստորագրությունն էլ չլինի, ապա մենք այդ իրադարձությունը կյանքի մեր ծրագիր չենք մտցնում։
Դա պարտադիր է բոլորիս համար, կապ չունի ոչ հանդիպման դեպքում մեր տարիքների տարբերությունը, ոչ գիտակցության տարբերությունը, ոչ էլ ցանկացած որևէ այլ տարբերություն։ Հիմա այս տեսակետից ինչ առումով ենք, ինչպես ենք այդ դեպքում հավամենք ինչ բացալն որ ծնվում ենք հատկապես այս ինչ օրը կամ այն ինչ ամսին կամ այն ինչ տարվա մեջ եւ ոչ թե ուրիշ։ Ուրեմն ծնվելու ամիսը, ծնվելու օրը եւ ծնվելու տարին, ինչպես նաեւ երկիրը էլի ընտրում ենք, ելնելով կյանքի այն դասերի հետազոտությունից, որը մենք տվյալ կյանքի ընթացքում մեր առջև նպատակ ենք դրել հետազոտել եւ սովորել։ Կյանքի դասերը ընդհանուր առմամբ 12-ն են, երևի, եթե հնարավորություն լինի, ես այդ դասերի մասին կվերցնեմ եւ կկարդամ ավելի ճիշտ ձեզ ներկայացնելու կյանքի ինչ դասեր են եւ ինչ վիճակում ենք մենք այդ տեսակետից եւ երրորդ կարևոր պահը որոշակի հանդիպումներ մենք կարող ենք գտնվելով այս երկրի վրա չեղյալ հայտարարել, որոշակի հանդիպումներ, որը մենք միայն ենթադրել ենք, բայց կյանքի պլանի մեջ չենք մտցրել, կարող ենք մեր այստեղի առաջարկությամբ մտցնել կյանքի պլանի մեջ, ելնելով նորից նույն սկզբունքից, եթե դրանք օժանդակում են կյանքի այն դասերի հետազոտությանը, որը սովորելու համար մենք այս անգամ եկել ենք երկիր մոլորակ։ Մեր գործերին ոչ այստեղ, ոչ այնտեղ որևէ մեկը արմատապես խառնվելու իրավունք չունի եւ ոչ ոք չի խառնվում։ Չնայած, եթե ես ճիշտ եմ հասկացել, ապա այնտեղ մենք ունենում ենք դրան ուսուցիչ չես ասի։ Նման է ուսուցչին, բայց ուսուցիչ չի։ Սովետական վախտով կար վարպետ դաստիարակ միջանկյալ օղակը, ես ստիպված եմ միջանկյալ ասեմ, որտեղ վարպետ դաստիարակը ոչ թե ուսուցիչ էր, այլ անձնական օրինակով սովորեցնող, սկսեմ դրանից, եւ ոչ միայն անձնական օրինակով, այլև վարպետ դաստիարակը ձեզ գործնական աշխատանքի ասպարեզ էր գտնում եւ ձեզ համար ստեղծում էր պայման, որ դուք այդ գործնական աշխատանքը կատարեք ինքնուրույն։ Այնտեղ մենք այդպիսի վարպետ դաստիարակի նման մարդիկ ունենք, ստիպված եմ մարդ ասեմ, ես չգիտեմ ինչ ասեմ, որոնց հետ մենք կորեկցիա, մենք կյանքի այն ծրագիրը, որը պետք է ապրենք, ավարտելուց հետո կամ ընթացքում քննարկում ենք իրենց հետ։ Մեր կարողություններից ելնելով, մեր ցանկություններից ելնելով, իսկ նրանք գիտեն նաև մեր հնարավորությունները, որից ելնելով էլ իրանք մեզ խորհուրդ են տալիս անել այսինչ բանը կամ չանել այնինչ բանը։ Ես պիտի ասեմ, որ իրանք խորհուրդները սովորաբար չափազանց օգտակար են լինում եւ մենք ընդհանուր առմամբ իրանք գրեթե միշտ լսում ենք։ Ես կարծում եմ Մարտիրոսյան Լիլիթին կհերիքի ես այսքան էգոզով ծրագրերի մասին։ Էգոզով ծրագրերը դե թող 50-րդ հանդիպումը նայեն, ես հիմա էգոզով ծրագրերի մասին ինչ խոսեմ։ Չէ, հարցը կոնկրետ էգոյի զոհի հետ է կապված։ Չէ, այստեղ ինքը ասում է, լսում, խնդրում եմ, կասեք այս ծրագրերով մարդը ծնվում է, թե դառնում եւ եթե դառնում է կամոք, թե ծրագրերով, այսինքն այ էգո կամ զոհ կամ էություն ծրագրով։ Այո։ Եթե մարդը հասել է զոհ ծրագրին, իհարկե նրա կյանքի ծրագիրը կազմված կլինի զոհ ծրագրի սկզբունքներից ելնելով։ Էություն ծրագրով ստեղ մի քանի հոգի են ապրել՝ Քրիստոսը, Ռամակրիշնան, Օշոն հավանաբար, Սատյա Սայի Բաբան, եթե հարցը դրան գա։ Դրանք մատների վրա կարելի հաշվել։ Մենք բոլորս ապրում ենք էգո ծրագրի սահմաններում, նենց որ մեծ մասամբ մեր խնդիրը էգո ծրագիրը յուրացնելու հետ է կապված։ Նենց որ այս ինչը որ ասեցի, հիմնականում էգո ծրագրին է վերաբերվում, այն մնացած ծրագրերում ուրա մենք երբ կանք որ ինչ որ բաներ լնենք կամ չլնենք, ասա։ Բայց ինձ մի անգամ ասցիք, որ կարա անցում կատարի մի կյանքի ընթացքում, այսինքն էգոյից զոհի դառնա այստեղ։ Սուտ եմ ասել քեզ Հարութ, խաբել եմ։ Հապրեք։ Նման բան իրականում հնարավոր է, այն ինչ որ Հարութն ասում է։ Հնարավոր է, բայց դա այնքան հազվադեպ ալնում, որ չարժե նույնիսկ քննարկել։
Չնայած ես պիտի ասեմ, որ ելնելով այն հանգամանքից, որ հիմա արդեն արա դե ուր ես ձեռիցս բռնած տանում հարուտ ինձ կարաս ասես եկամ արդեն։ Լավ, հիմա ուզած չուզած այս նույն խնդիրը մի այլ կողմից պետքա նորից ձեզ համար վերլուծեմ կամ ներկայացնեմ մի փոքր այլ կողմից։ Արտաքին աշխարհը մեզ թշնամի չի։ Արտաքին աշխարհի նպատակը խթանիչ ծառայելն է, որպեսզի մենք սովորենք կյանքի մեր այն դասը, որի համար գալիս ենք։ Եթե մենք մեր մտքում համարում ենք, որ արտաքին աշխարհը մեզ թշնամի է, ապա մեր մտքալիքային մտքակերպարները այդպիսի մեր թշնամության ցանկությունը կամ այսպես կոչված գիտելիքը ճակերտներում հաղորդում են արտաքին աշխարհ։ Արտաքին աշխարհի նպատակը մեզ համար խթանիչ ծառայելն է։ Միթե պարզ չի, որ նման դեպքում արտաքին աշխարհը պետք է խթանիչ ծառայի եւ մեզ համար այն կարգի թշնամություններ անի, որ դրանք համապատասխանեն իր մասին մեր մտքերին։ Վայ ժողովուրդ ջան, ինչ կլինի, եթե լավ չլսեցիք, հետ տվեք, մի հատ նորից լսեք այդ ինչ որ ասեցի, որովհետև դա սարսափելի կարևոր է։ Դրանից այնքան հետևանքներ են բխում, որ գժվել կարելի է։ Առաջինը, որ կրոնի մեջ էլ մտնելուն եք, ձեզ անպայման կբացատրեն, որ դուք մեղավոր եք։ Ըստ որում դուք ծնվել եք նախնական մեղքով, ընդհանրապես, եթե խոսքը քրիստոնեությանն է վերաբերվում, իսկ մնացած բոլոր կրոններում դուք ձեռք եք տվել ինչ-որ բանի, որից պետք է ձեռք չտայիք։ Իմացել եք ինչ-որ բան, որ պետք է չիմանայիք, արել եք ինչ-որ բան, որ պետք է չանեիք։ Վերջապես ինչքան կարելի է, բայց ինչ-որ որը։ Մեղքի գաղափարը մտցվում է ձեր գիտակցություն։ Դուք ինչ եք սկսում մտածեք, դե մեղավոր եմ էլի, դե այսքան որ ասում են, մեղավոր եմ էլի, արտաքին աշխարհը ինչ պետք է անի, պետք է ստեղծի սիտուացիա, որտեղ դուք կատարեք այնպիսի բան, որպեսզի արդարանա ձեր կողմից ձեր մեղավոր հայտարարություն տվող ալիքների ներկայությունն ու գոյությունը։ Ես չգիտեմ, կարում եմ հասկացնեմ, ախր սա սարսափելի կարևոր է։ Ոչ թե աշխարհը ձեզ դրդում է մեղքի, դուք այդ մասին մտածելով աշխարհին դրդում եք, որ ձեզ դրդի, որպեսզի դուք ինչ որտեղ մեղք գործեք, որտեղ ձեր ուզածն է դա։ Արտաքին աշխարհը նրա համար է, էլի եմ ասում, որպեսզի ձեզ խթանի, որ կյանքի ձեր դասերը սովորեք։ Հիմա այսքանը որ հասկացրի, մի նարդվանի մի ոտներս մի հատ վերև դնենք։ Ինչի համար են մեզ այդ ասում։ Միայն մի պատճառով, որպեսզի իշխեն մեր վրա։ Չէ որ մեղավոր մարդը, ելնելով բոլոր տեսակի տրամաբանական կանոններից, միշտ էլ պետք է լսի այն մարդուն, ով որ հեչ մի բանում մեղավոր չի։ Ստեղ մնում է մենակ մի հարց։ Նա ով այդ հայտարարությունն անում է, իսկապես ոչ մի մեղք չի գործել։ Իսկապես ոչ մի բանում մեղավոր չի։ Հարցրեք նման մարդուն ինչ կլինի։ Միևնույնն է ձեզ սուտ է ասելու։ Դե հիմա ինչ ասեն, դե մի ստով ավել, մի ստով պակաս, բայց գոնե կգիտենաք, որ նա այն ինչ որ ձեզ ասում է, դրա ասելու իրավունքը չունի բացարձակ, որտեղ եթե մեղավոր եք, նա իր մեղավորությամբ ձեզ ոչնչով չի զիջում։ Իսկ եթե անմեղ եք, նույնքան որքան ինքը։ Եվ ամենակարևորը, մարդը, որը նորմալ է, որը գիժ չի, որը խելագար չի, որը ապուշ չի, ես չգիտեմ էլ ինչ արատներ նշեմ, որ կարա լինի ծննդյամբ, կարա լինի հազար ուրիշ պատճառներով չխորանանք դրա մեջ եւ ինձ հարցեր չտակ, թե բա այդ ոնց է լինում, ինքներդ գլխի կընկնեք հավանաբար, թե այդ ոնց է լինում, արդեն գիտեք ինչը ոնց է լինում այս անտեր տեղը։ Ապա նա չի կարող սխալվել։ Ժողովուրդ ջան, ախր ինչից ելնելով պիտի սխալվեք, ինձ կարաք ասեք։ Հիմա լիքը մարդ կարծեն, բա ոնց է լինում, որ սխալվում ենք։ Դե հիմա ծանր թեթև արեք, դուք իսկապես սխալվում եք։ Թե տեղի է ունենում այսպիսի պրոցես։
Դուք սկսում եք ինչ-որ գործ, նախաձեռնում եք ինչ-որ բան, այդ ինչ-որ բանի ավարտի հետ կապված, դուք անմիջապես կամ անպայման հետը դնում եք ձեր կողմից որոշակի ակնկալիք, որոշակի սպասելիք, երբ որ այս բանը ավարտվի, ես կունենամ մի տոննա ցորեն, օրինակի համար։ Երբ որ ես ինչ հերոսական գործը կատարեմ, ես ինչ գեղեցկուհին կհամբուրի իմ ինչը վերևի թշերը։ Դա ակնկալիքն է։ Ցորենը ակնկալիքն է։ Գործը ավարտվում է, հերոսական արարքը կատարվում է։ Մի տոննա ցորենի փոխանեն լինում է 999 կիլոգրամ։ Դուք հասկանում եք, դուք այդ 999 կիլոգրամը ձեզ ոչինչ չի ասում։ Այն մի կիլոն, որը պակաս է, ձեզ դարձնում է դժբախտ։ Դե այդ արդար բան է, այդ ազնիվ բան է այդ։ Հերոսական արարքի դեպքում գալիս աղջիկը ձեր վերևի թշերը համբուրելու փոխարեն ասում է, այ շատ ապրես դու, այս ինչ հիանալի գործ ես արել հանրության համար, որի մեջ մենք բոլորս ապրում ենք եւ ինչքան շնորհակալ ենք քեզնից։ Всё, այդ մարդին իր հերոսական արարքը դարձավ 0, դարձավ աղբ, դարձավ զիբիլ։ Ինչի՞, որտեվ նա ակնկալում էր պաչպչելը, իրան չպաչպչեցին։ Ակնկալում էր, որ իրան պետք է մեդալ տան, չտվեցին։ Ինչ որ բան պետք է ձեռք բերեր, ձեռք չբերեց։ Դե միթե ինչի եմ ասում, միթե որտեվ գործողության նպատակը ինչ էլ անելու լինեք, կյանքի ձեր դասին օժանդակելն է։ Նրա նպատակը նա է, որ դուք սովորեք ինչ որ բան։ Միթե դուք գործողության ավարտից հետո իսկապես ոչ մի բան չեք սովորել։ Չէ՞ որ սովորել եք։ Բայց դեպքում ակնկալիքն ինչի համար է, նրա համար, որպեսզի ձեր սովորածը ձեր բերանով չեղյալ հայտարարեք։ Որ ես ոչինչ չունեմ։ Իրականում ինչ եք անում։ Նորից հիշեցնեմ, արտաքին աշխարհը պետք է խթանիչ ծառայի եւ ռեակցիա տա ձեր մտքերին։ Դուք հայտարարում եք, որ դուք ոչինչ չունեք։ Դուք ոչինչ ձեռք չեք բերել։ Ինչ է անում արտաքին աշխարհը։ Ամեն բան անում է, որ դուք ոչինչ չունենաք ձեր ուզածի համաձայն։ Աշխարհի կառուցվածքային այս համակարգը մեզանից գաղտնի ապահովում Աստված գիտի թե քանի 10,000 տարի։ Հիմա դուք գիտեք այդ։ Կլինի, որ ձեր ձեռով ձեր գլխին չսարքեք։ Ըստ որում ամենացնցողը երկու բան ուզում եմ ասեմ։ Եթե դուք ձեր ձեռով ձեր գլխին չսարքեք, ոչ ոք ոչինչ սարքել չի կարող։ Դա անհնար է։ Ցանկացած մարդու ականջ բարձրաձայն իր կրողի կողմից լսած խոսքերը ընդունում է որպես կատարելու հրաման։ Եթե դուք հայոյում եք ինչ-որ մեկին, ձեր ականջը, ձեր հայոյանքը ձեր օրգանիզմի ներսում սկսում է ռեալիզացնել որպես որոշակի գործողություն։ Դրա համար մի հայհոյեք։ Ավելի լավ է իսկականից անեք, քան թե հայհոյեք։ Բայց մի անգամ, քանի անգամ է ասել եք, որ խոսքը քամի է, ինչ քամի։ Բայց եթե հայհոյում է, դե քամի պես իր վրա ոչ մի բան չի։ Խոսքը քամի է այն դեպքում, երբ որ ես քեզ խոստանում եմ ինչ-որ բան, որը երբեք չեմ անելու, մինչև այն աստիճան, որ դու իմ ուզած ինձ համար անես։ Այ այդ դեպքում է քամի։ Հարու, դե թող որ հեսա ընտրարշավա, հեսա բոլորիս փոթորիկների մեջով կանցկացնեն։ Այդ ինչ խոստումներ կտան, այդ ինչ սոտեր կխոսվի։ Հաջորդ օրը բոլորը ամեն ինչ կմոռանան։ Ես եմ այդպես խոստում տվել։ Այո, Փաշինյանն ասում, դու ես խոստում տվել։ Եվ քո կնիկը, եւ քո փիարչիկները հաղթելու ենք։ Հիմա էլ ես հաղթելու, արա։ Եվ այն մյուս արաներ, որ իրան ոչինչով չեք զիջում։ Իմ ինչ գործնա։ Նարեկ ինչ ուզում եք։ Եվ երկրորդ պահը։ Ուշադրությունները հրավիրում եմ մեռնեն ձեր բոլորին ինչ կլինի։ Դուք ցանկացած սիտուացիայում, որ հեչ մեկը մեկին նման չի լինում, միշտ վարվում եք ձեզ հատուկ ձևով, այսինքն համարյա նույն կերպ, ու չգիտես ինչի սպասում եք, որ արդյունքը պետքա ուրիշ լինի։ Դուք մտածում եք ինչ եք անում։
Հենա դաժե Սուսանն ընդ է փռշտած։ Այս հարցը աչիլիլով ոչնվեցի հարութն այդքան կոմար խոսցրեց, ես այդքան չէի ուզում իմանաս։ Սուսան, իե։ 108-րդ հանդիպումից Կարեն Գեղամյան, որ ասեմ ահագին շնորհակալ եմ, երևի շատ քիչ կլինի, արա դե Կարեն ջան, դե բոլա ինձ դիֆիրամբներ երկեք էլի, ոչմ, ես ձեզ ընկնդրում եմ հմայլ հաղորդաշարից, մի հարցի վերաբերյալ ոչմ, բայց, մի հարցի վերաբերյալ շատ մտորում, բայց որ ասում ենք հայր մեր, կամ խոսում ենք մեր Աստծո հետ, ում է ուղղված, ես որ ոչ ջհուդի կամ իսրայելցու Աստծուն։ Հա, հասկացա։ Ուր է ջրերի Աստված, հա, ջրերի Աստվածը երևի։ Ինչու է լռում։ Շատ եմ լսում ամբաղ, զամբաղ, ասում են Աստծուց հեռացել է հայը, չշեշտելով էտով է։ Քահանաները քնած են, թուրքն ու ջհուդը կոտորում են, մենք պայքարում ենք, վերևներում ուրիշ սիստեմով են կիսվում իրար հետ աստվածները, ինչպես դուք ասեցիք, եւ հենց այդտեղից թողեցիք, որ փնտրենք, գտնենք, ավաղ։ Ինձ թվում է իմանալով այդ կգտնեմ հուզող հարցի լուծումը, որն է, ով է հայը, ում կամ ինչին ենք հավատում, ով է թուրքն ու ջհուդը, ինչ վատ բան են կարել մարդկության հանդեպ կամ ձեր տված իմացության 3 օրենքներից որը խախտեցինք, են թթի ծառերից եմ դրել իմ հարգելիս, բայց հաստատ մի ուժ կա, որ շփվում ենք հետը, մի ուղղություն ցույց տուր, խնդրեմ, որ իմ ազգի երեխեն չկոտորվի, կյանքդ երկար պետք է լինի, որ մի քիչ գոնե իմանանք սովորենք ձեզնից, շատ շնորհակալ եմ Բարոյան ջան, Հարություն ջան, բերք ու բարիքը քեզ, արա Հարութ, Հարցի մեր զգացմունքն ենքան շատ է, որ չգիտեմ հիմա ինչ անեմ, ինչ ձևի անեմ։ Ես արդեն ասեցի, որ ոչ մեկը ստեղ մեր գործերին խառնվելու իրավունք չունի։ Այն պահից սկսած, երբ որ հոգիները սկսեցին վերամարմնավորվել այս ֆիզիկական մարմիններում իրանց գիտակցության աճի մակարդակը, աճը ավելացնելու, շատացնելու, մակարդակը բարձրացնելու նպատակով։ Բայց դե ինչ որ որայա Սկսենք, ինչից սկսենք, հայր մեր կամ խոսում ենք մեր Աստծու հետ ում է ուղղված, ուրեմն ում է ուղղված, Կարեն Գեղամյան ջան, սկսենք նրանից, որ այդ աղոտ կլինի ոչ թե հայր մեր, որտև նա մենակ ձեր հայրը չի ոչ էլ իմ, այլ այդ աղոտքի ռեալ սիստեմը ես ոնց հասկանում եմ պետք է լիներ հայր մայր, որովհետև նա, ով արարիչն է, նա մեզ համար և հայրա և մայրա միաժամանակ։ Ըստ որում հայրական և մայրական սկզբունքներն, այսինքն արականը և իգականը նրա մեջ առանձնահատուկ դրսևորումներ չունեն և դրսևորվում են ելնելով այն բանից, թե տվյալ պահին էներգիայի ինչ քանակն է պետք և ինչ ուղղվածությունն է պետք։ Խնդիրն այն է, որ նա, ում որ մենք գիտենք որպես արարիչ, իրականում էներգիայի այդպիսի բաժանվածություն իր մեջ չունի։ Նրա էներգիային, որով նա արարվել է ամեն բան, ինչը մենք գիտենք որպես նաև նյութական աշխարհ, իրականում այդ էներգիային մենք այստեղ տալիս ենք սեր անունը, որտեղ սիրո զգացմունքի մեջ գոյություն ունեն էներգիաների այն բոլոր տեսակները, որոնք մենք առանձին կարող ենք դրսևորել որպես որոշակի գործողություն կամ որոշակի գործնեության բնագավառ։ Դա այդքան չգնամ, էլի մնացածը դուք էլ կարաք հասկանաք ծանր թեթև պալչիկները բաժանեք իրարից, էլի խուրս առանձնացնեք։ Զգացմունքային բոլոր դրսևորումները շատ քիչ բոլորիդ հայտնի է, եթե տարիք ունեք որոշակի։ Շարունակենք։ Շատ եմ լսում ամբաղ-զամբաղ, ասում են Աստծուց հեռացել է հայը, չշեշտելով հետով է։ Այսինքն ես հասկանում եմ, որ Կարեն ուզում իմանա, որ Աստծուց է հեռացել հայը։ Քահանաները քնած են, թուրքն ու ջհուդը կոտորում են, մենք պայքարում ենք, վերևներում ուրիշ սիստեմով են կիսվում իրար հետ, ինչպես դուք ասեցիք։
Ես 108-րդ հանդիպումը չեմ հիշում ինչի մասին եմ խոսել, բայց դատելով քո ասածից մեզ ոչ ոք չի կոտորում, ինչ կլինի։ Մենք ինքներս ենք մեզ կոտորում։ Ես արդեն ասեցի, արտաքին աշխարհը մեր մտքերին ինչպիսի ռեակցիա է տալիս, եւ այդ արտաքին կոչված աշխարհը մեզ համար ինչ նպատակի է ծառայում։ Թուրքը ինչ մեղք ունի, եթե Հայաստան աշխարհը կառավարողները ամեն ինչ անում են, որպեսզի հայերը լքեն այս երկիրը եւ գնան օտար երկրներ։ Ջուհուդը ինչով է մեզ կոտորում, եթե հայերը ինձ բանակը, այսինքն չասեմ հայերը, այլ հայ կառավարողները այս երկիրը իրենց բանակը թողնում են առանց զենքի, առանց որևէ բանի եւ ասենք, չգիտեմ, զինապաշարի, իսկ հիմիկվա դեբիլը իր պարտքնահավարում ասելու, որ հայ զինվորը արդեն ճաշի ժամանակ կլուբնիկ է ուտում։ Դրանով հայ զինվորի մարտունակությունը այնքան է բարձրանում, նրա զինապաշարը այնքան է շատանում, նա այնքան հայրենասիր է դառնում այդ կլուբնիկը։ Ես արդեն երևի գժվում եմ, կամ դրանք բոլորը խելագար են։ Եթե խելագար չեն, դա խոսելու թեմա է մեկ, եւ երկրորդ, եթե չէ, այս ինչ են անում բա։ Ամեն մի այսպես կոչված պրիսյագին հայ երեխան Հայաստանում որտեղ է լինի, անպայման էշալոն կազմած գնում են եւ ներկա Պրիսյագից անմիջապես հետո վերցնում իրանց երեխին դժբախտ մորթած խոզը ինչ որ բաները ինչ որտեղ խորովում, որ նստեն ուտեն։ Ինչի է դա թույլատրվում։ Ինչ որևէ մեկը կարա ասի։ Իմ տղեն որ բանակում ծառայում էր, ես էլ եմ գնացել։ Կնիկս այնքան գնացի։ Մենք էլ ենք մեր տղին վերցրել իր մի քանի ընկերների հետ այդ խորովածն ենք արել։ Մեքենայի մեջ նստած նոյեմբերներ, որներ չեմ հիշում, շեմ ցեխ էր այդ քելբաջարում ծառայել տղես։ Գացեսյանեյան ինչ որ տեղ ենք ման գալի, որ գոնե մի ծառ լինի, մի բան լինի, թեթև անձրև էր գալի։ Եվ Զորամասի հրամանատարը, որի անունը չեմ հիշում, ամենաթանկագին ջիպի նման մի վագոնի նման ավտո նստած, հանգած այդ ցեխոտ ճանապարհով ծառերի մեջով գնում եւ իր զինվորներին էր ման գալի։ Հարց, որը տվեք այդ հրամանատարին, էլի դուք տվեք։ Եթե թշնամին հարձակվում է կակրազետորը եւ հենց այդ ժամին, այդ Զորամասը որևէ բանի մարտունակություն կունենա, իսկ դրա հաջորդ օրը, իսկ դրա այն մյուս օրը, հասկանում եք, բանակը եւ դպրոցը ցանկացած հասարակական համակարգում պարտադրված համակարգեր են, պարտադրված սիստեմներ են։ Այդ երկուսում էլ եթե չեղավ կարգապահություն, լինելու է ոչնչացում։ Հայոց բանակը եւ ներկա հայոց դպրոցը չունի ոչ մի կարգապահություն, հենա, կողիցը զեն բլեյանի դպրոցն է։ Ինչ ասես սովորում են դասերից բացի։ Ինչ ասես, երգել, պարել, հայհոյել, ծխել, իրար ինչ ասես անել։ Ես ոնց ասեմ, ես գլխիցս դուրս բաներ դուրս չեմ տալի։ Իմ աչքետի ամեն օր տեսնում է։ Այդ երեխեքը առավոտից իրիկուն այս դպրոցի կողի դրսի բաներում ընկած ման են գալի, բա դրանք երբ են ինչ-որ բան սովորում։ Ընդհանրապես սովորում են։ Այդպիսի դպրոցից բանակ գնացած երեխան ի վիճակի է լինելու էլեկտրոնային նաչինք ունեցող որևէ զենք աշխատացնի։
Այսպիսի դպրոցի պատճառով մենք արդեն բանակ չունենք։ Կապ չունի է մենք զինվոր ունենք, թե չէ մենք բանակ չունենք, որը եթե ունենք էլ, ապա զենք ունենք, որը զինվոր չունի, որով այդ կարա կրակի դուք կրթության նախարարին ինչի չեք կախում։ Ինչի չեք կախում։ Այդ հարցին վերադառնանք էլի։ Վերադառնանք։ Նենց որ ջրերի աստվածը Կարեն Գեղամյան ջան գա ինչ անի։ Նա Իրանից ինչ հասնում է, անի անում է։ Բայց ես էլի եմ ասում։ Մենք ազատ ենք ստեղ միայն մեր զգացմունքային կամքը դրսևորելու։ Մնացած բոլոր դեպքերում մեր գործերին ոչ ոք չի խառնվում, իրավունք չունի։ Ինչին ենք հավատում, ով է թուրքն ու ջհուդը, ինչ վատ բան են կարել մարդկության հանդեպ։ Ես չեմ ուզում խոսեմ թուրքնով է, բայց ուզում եմ խոսել մի բան։ 30 տարի հոգու խորքում մենք գիտեինք, որ մենք պատերազմական վիճակում ենք։ 30 տարի մեր ապրած կյանքը այնպիսի ժողովրդի կյանք էր, որը պատերազմական վիճակում է գտնվում իր մահացու թշնամու հետ։ Ընդամենը զինադադար ունի, որը ցանկացած պահի այդ զինադադարը կարող է ավարտվել։ Նայած կողմերից որ մեկը կորոշի, որ իր վախտնա։ Մեր երկիրը կառավարողները Քոչարյանը, այն Լևոն Աննասունը, այն ով էր դրանի Սերժիկ այդ չգիտեին։ Երեսուն տարվա մեջ այդ ինչ փաստաթղթեր են ստորագրել, որի հիման վրա մենք այսօր պետք է այդ վիճակում հայտնվենք, ըստ որում իրանք այդտեղ գոյություն չունեն, գալիս է ինչ որ դեբիլ, որի անունն է Փաշինյան, որը հանձն առնում, այո, ես այդ բաները կտամ։ Դրա համար էլ իրան բերում են, որ հիմա արդեն հասկանալի է, եւ հիմա նորից է իր տեխնացությունը դրել, հիմա ինչ իր բանն է ուզում տա, ում տա։ Էլ չեմ ուզում խոսեմ։ Կներես Կարեն Գեղամյան, այդքան կարացի քեզ ասեմ, չգիտեմ հերիքեց, չհերիքեց, ստացվեց, չստացվեց։ Հարյուրիններորդ հանդիպումից Տիգրան Գալստյան, Բարոյան ջան, կա աշխարհում մի լեզու, որ մեր լեզվին նման է։ Մեր լեզվին նման չկա միայն մի պատճառով, դա այն աստվածների լեզուն է, որոնք ստեղ ապրել են մեզ հետ միասին, մնացած բոլոր լեզուները, գոնե հնդեվրոպական լեզվաընտանիքի լեզուները, ծագում են առել մեր լեզվից։ Ես ստիպված եմ ասեմ մեր լեզվից, որտև այդ լեզվով խոսում ենք, բայց մենք չգիտենք այդ լեզուն, մենք ուղղակի այդ լեզվով խոսում ենք։ Եթե գիտենանք լեզուն, մեզ խաբել հնարավոր չի լինի ոչ մի քաղաքական գործիչի կողմից, բայց դե մեզ հեսա քանի օր մնաց, հեսա էլի կխաբլաստորեն։ Սիգարը չի։ Լենա Մանասյան, բարև ձեզ պարոն Բարոյան, տղես ծնվել է ատամով, ինչ որ իմաստ կարող է ունենալ, նախապես շնորհակալություն։ Լենա ջան, դա էդի տատիկ մատիկ, եթե գյուղա քաղաք է, իրանք տատերն են գիտենում, էդ ինչ կարա նշանակել, ես ինչ իմանամ։ Չնայած եթե Վասիլի աղջկան, որ հարցնեի, ասենք գնայր երեխետովակաս էր, բայց դե չի, հմ ինչ հարցնեմ։ Արթուր Ամիրյան, պարոն Բարոյան, ձեր հաղորդումներից մեկում ցույց տվեցիք երկրի պատկեր, որի վրա 4 մարդ կողքնել թիթեռ, որը իմ կարծիքով թիթեռ չի, այլ մարդու խրոմոսոմն է, որը թիթեռի նման է։ Ինչ կասեիք այդ մասին, շնորհակալություն ի սկզբանե։
Արթուր ջան, ես չգիտեմ մարդու խրոմոսոմի կառուցվածքայինորեն ինչի է նման։ Ինչ կարամ ասեմ, երևի եթե ասում ես ուրեմն տենց է, ինչ ասեմ։ Չէ, այդ նկարի իմաստը այն էր, որ սա տվարենի Արարիչ ու մարդը։ Հետ ենք խոսում, այդ շատ Չէ, չէր։ չէ, էդի Արարիչի չէ, էդի չէ, խառնում ես իրար, էդի բանի այս ժառապատկերի նկարի մասին է խոսքը, հեսա այս։ Այ ես նկարի մասին է խոսում, հեսա մի հատ էլ եթե կարաս բանանես Եղա։ Դե ես գրքի շապիկն էլ մի հատ բան արա, այեսի։ Բայց որ անեմ ինչ ես դրանից չկա ոչ միտեղ, բայց մի հատ։ Չկա հələ մի բան կխոսամ էլի, վայ, որ ասում եմ ուրեմն արա էլի։ Արեցիր։ Շողոր ջան, այս տղի խոսացածը այդ որներ ոչ եմ այդ թիթերը բանը որ խոսում է էլի այդ տղեն այս հայկական ժառապատկերներ գրքի բանից եմ դրել եւ այս գիրքը նորից եմ ուզում տպեմ եթե կարողանամ անհրաժեշտ փող հավաքել հիմա ես աշակերտներ ունեմ որոնց այդ վճարով եմ պարապում այդ վճարը հետ եմ դնում կուտակում եմ ինչ որ գումար հավաքում Եվ տպագրում եմ այն ինչը որ ի վիճակի եմ լնում տպագրել էլի որ ին փողը հերիքում է Էսի թանգան նստելու վրեզ ես գիտեմ բայց այս գիրքը շատ պետք է բոլոր հայերին տեսեք ասում եմ Եվ ինչ էլ ուզում ալնի պետք է տպեմ անպայման Հա շասա կցին դոքից գործարկի բա ոնց լավ всё չինգնի Նենց որ այդ դե խրոմոսոմը ես ինձ շատ գիտեմ Բայց այդ թիթերի իմաստը որն էր որ Թիթերի իմաստը չեմ կարող ասեմ որն էր բայց այնտեղ որ 4 մարդան նկարած գուցե առանձնացնում է որ ուշադրություն դարձրեք 4-ի վրա որտեղ մարդկանցից երկուսի ոտքերը կպած են հողին իսկ այն երկուսը օթում են այսինքն երկուսը արարվել են ստեղ երկրի վրա դա իմ ենթադրությունն է դա վստահ գիտելիք չի որ ասեմ այ կկարդակ ես ինչ գիրքը բացեք ես ինչ տեղում կա իսկ այն երկուսը փոխադրված են ինչ որ այլ տեղից Ստեղ երկիր մոլորակ են փոխադրված եւ բնակության համար իրանց համար տեղ է հատկացված Ես համոզված եմ որ դա այդ պատկերը այդ նպատակով է դե իսկ թիթերը եթե խրոմոսոմը նման է դե ինչ ասեմ ես խրոմոսոմ շատ եմ տեսել որ իմանա Խեմ խառնում կամ կարող է ճիշտ եմ հիշի որ խոսում ենք թիթերն է Արարիչն է Այդ թիթերը ոչ թե Արարիչն է այդ ուզում ուրիշ բան եթե Դուք իրան որոնում եք, ապա նա իրան կարա ձեզ ցույց տա նաև թիթերի կերպարանքով, որ թիթեր որ համառորեն պտտվում է ձեր կողքը, նստում է ձեր գլխին, ձեր ուսին, թիթեր դու պետքա գնաս նստես ծաղկի վրա, ոնց ասեմ, ինչ որ ծառի վրա, չգիտեմ։ Կամ գիշերը լույսը վառում եք, գալիս է պատուհանի։ Կամ ապրես, այդ ուրիշ։ Բայց նա գալիս է նստում է վրա, Արարիչը քո ուշադրությունն ուզում է հրավիրի Իրա վրա, որպես ոչ են որ կհրավիրի ուշադրություն դարձրեք էլի Աննա Ծատրյան, ուսուցիչ Բարոյան, հնարավոր է որ ես կարողանամ երազներում ձեզ հյուր գալ, ձեզ տեսնեմ ու այն հարցերը որ ինձ Ուզում են դուք ինձ պատասխանեք եւ ես զարթնելուց հետո հիշեմ այդ հարցերի պատասխանները։ Կարող եմ քնելուց առաջ ես ինձ հրահանգավորել որ երազում հյուր գամ ձեզ իմ հարցերի համար։ Կարող ես, բայց մի արի։ Որտեւ դա ճիշտ չի եւ հայտնի չի թե ինչով կարա վերջանա։ Եվ իմ փոխարեն ուր կտանեն քեզ, նայած քո այդ պահի Աննա ջան, մի անի էլի կարճ ասած ինչ կլինի։ Սարայան։ Բարև բոլորին։ Լավ։ Պարոն Բարոյան, նախապես ներող եղեք լատինատար գրելու համար։ Տանջվում եմ մի 2-3 թողարկում առաջ ասացիք արդյոք այն ինչ տեսնում ենք երազ է, բա ինչ ենք տեսնում, խնդրում եմ պարզաբանեք։ Հա, դերում են կոնտակտորների հետ կապված որ ասիկ համոզված եք որ երազում որ երազ եք տեսնում այդ իրոք երազ է։
Եվ դրա հետ է։ Չէ, Սարայան, ես չհասկացա հարցդ մեռեմ քեզ։ Ենթադրեմ, որ ասենք որ դու ինչ ես ասում, դա Ես հիշում եմ այդ որտեղից եմ հանել, ինքը հենց այդ ավարասիկ դուք համոզված եք, որ այն ինչ տեսնում եք երազում, այդ երազը, այդ հենց եք ասել։ Դե ախր մարդկանց մեծ մասի համար իսկապես երազ է, որտեղ նրանց գիտակցության մակարդակը չի ներում, որ նրանք, ասենք, աստրալ աշխարհում կարողանան կառավարել իրենց մտքերն ու իրենց ֆիզիկական մարմինը։ Այդ մարդկանց տար մեծամասնության համար իսկապես երազ է։ Բայց դե շատ քիչ մարդիկ կան, որոնք այդ աստրալ աշխարհում նույնքան ակտիվ են եւ կառավարում են իրենց բոլոր գործողություններն այնպես ոնց որ այս աշխարհում։ Այդ մարդկանց քանակը շատ չի, դա քիչ է։ Իսկ ընդհանուր առմամբ այս հարցը շատ ծավալուն ու ընդարձակ է։ Սարայան, եթե դե որ լատինատառ ես գրում, ուրեմն պարզավոր Հայաստանից վաղուց փախել ես, մեռնեմ քեզ, ինչ պատճառներով։ Չէ, կարող մարդը հայերեն կլավիատուրա չունի կամ չի կարող գրի։ Ուստե է։ Ինչա, Բլեյանի դպրոցն է ավարտել, որ հայերեն չի կարող գրի, այ քեզ դուք եք լատինատառ գրում, ես եմ ձեզ հայերենը սովորացել։ Բա որ տարի տեղը չգիտեի, 70 Սարայանը 75 տարեկան է, արա։ Ինչ գիտեք, աղա 80 է։ Հա, 108 է։ Չէ, գրած բանի ծերևում է որ ջահել է։ Մութող ջահել է, ինքնաց ավելի լավ է։ Սուսան Ասատրյան, պարոն Բարոյան ջան, ինձ թվում է Էրդողան անվան մեջ, եթե մեր հարց տվողը ի նկատի ունի էրը, ապա այից հետո գալիս է դողը։ Այդ տրամաբանությամբ կարելի է մտածել, որ նա դողում է մեր արից։ Անունն ինչ ուզում ալնի, Էրդողանը թուրք է։ Թուրքը մեր մահացու թշնամին է եղել միշտ, նրա նպատակը եղել է հայերի ոչնչացումը, որի համար իրան հատկացված էր 1000 տարի։ 1000 տարին անցել է։ Կամ էլ արդեն անցնելու վրա է։ Ժամանակի մեջ չեմ կարող կողմնորոշվեմ, չափազանց շատ ստեր կան, որ պատմական փաստ են դարձված եւ ժամանակի մեջ տեղադրված են, բայց իրականում դրանք երբեք չեն եղել։ Դրա համար դժվարանում եմ կողմնորոշվել, որտեղ նախ պետք է այդ ստերի քանակը ճշտել, դրանք դուրս հանել ու նոր տեսնել թե տակը ժամանակի առումով ինչ է մնում։ Նրանց ովքեր էս ինչ որ ասում եմ կհետաքրքրի, թող ինտերնետում գրեն Ֆոմենկո եւ Նասովսկի ազգանունները եւ այն ինչ որ կբերի ռուսերեն լեզվով, որտեվ այլ լեզվով, անգլերեն լեզվով թարգմանված Նասովսկի կա, եթե չեմ սխալվում կա։ Հայերեն լեզվով չկա, որտեվ թարգմանողը ես պետք է լինեի, ելով կվերցնի այդպիսի գիրքը թարգմանի։ Մեկը կոմերչեսկի բան չունի էլի, որ ոնց ասեմ, որ վաճառես ու փող աշխատես, այդ պետք է ինձ նման ինչ որ մեկն լի, որ հանուն իր ժողովրդի վերցնում է եւ այդ կարգի բաներն անում է։ Իսկ ես մի հատ կարամ մեջ ընկնեմ։ Դե են գիտենամ։ Մի քիչ առաջ որ ասիկ արտաքին աշխարհը մեզ թշնամի չի, թուրքը ջհուդը ինչ մեղավոր են, որ սենց ինչ որ տեքստ ասացիք։ Բա հիմա էլ որ ասում եք թուրքը մեր ամատական թշնամին է։ Ես թվում մարդկանց մոտ հարց կառաջանա։ Մարդկանց մոտ հարց չի առաջանա, բայց քո նմանի մեջ կառաջանա։ Քո արտաքին աշխարհը որտեղ է, Հարութ։ Այս ամեն ինչ էլի։ Ամեն ինչ ձեռքերդ մի բացի, երկրագունդը քոնը չի։ Քո արտաքին աշխարհը մոտավորապես այն միջավայրն է, որտեղ գտնվում է քո տունը եւ որտեղ դու ապրում ես, եւ որտեղ ապրելու են քո երեխաները, որոնք պետք է ապրեն այն տանը, որը կառուցել է իրանց հայրը։ Եվ ոչ թե Քոչարյանը, որը ոչ մի սեփականություն չունի իր անունով, բայց միլիոնչիկ մեռնում է։ Եթե ոչ, որտեղից իրան այնքան փող, որ այն ինչը որ այ անում է կարում անի։ Եվ իր այլած չելածը որտեղից։ Ես ուրիշ բան։ Ճիշտ են անում։ Հայերին անպայման պետք է Հայաստանում դնել իշի տեղ։ Որպեսզի գնան եւ ընտրեն այդպիսի անասուններին։ Եվ նորից քակնգնեն։ Հիմա դառնամ հարցի տեն մյուս կողմին, Հարութ ախպեր։ Թուրքերի իրական հայրենիքը
Միջինասիական Ալթայի երկրամասն է։ Ով է քամակները փետ մտցրել, հանել ուղարկել մինչև հայկական լեռնաշխար։ Կովկաս չէ, նկատի ունեցի։ Որտեւ հայկական լեռնաշխարը դա Կովկաս չի։ Դա առանձին աշխարհագրական միավոր է, որը դիտավորյալ միացված է Կովկասի հետ։ Ոչ մեկը չի ուզում այդ անունը տա, ինչի չեն ուզում, ջհանդամի վրա տան։ 70 տարի էր մենք ունեինք գիտությունների ակադեմիա, լեզվաբանության ինստիտուտ, էլ ինչ ասես որ չունեինք։ Ինչի որևէ մեկը չի խոսում հայոց լեզվա ընտանիքի մասին, հայոց բոլոր բարբառները, առանձին լեզուներ են։ Ըստ որում այնպիսի բարբառային գանձեր ունեն, որ գժվել կարելի է։ Ինչի որևէ մեկը հետազոտություն չի անցկացնում, որ սանսկրիտ լեզուն առաջացել է հայոց լեզվից։ Ֆրանսիացիները հետազոտություն արել էին 77 թվին։ Եզրակացության մեջ ոչ մի բան չեն գրում, ինչի չեն գրում, որտեղ կսատկեն որ գրեն, ջանդամի վրա գրեն։ Սուսան ջան, Սատրյան ջան, չգիտեմ հարցիդ պատասխան եղավ թե չեղավ, բայց այդքան կարացի։ Շուշան Կարապետյան, բարև ձեզ, պարոն Բարոյան, աղոթքի ժամանակ, եթե մարդը անկախ իրենից ժպտում է, ինչ է նշանակում։ Շուշան, նշանակում է, որ դու երջանիկ մեռնում ես, ինչ է նշանակում, այ քեզ բան։ Էդ էլ է հարցա եղջի։ Չէ, օրինակ լինում է, չէ, որ լացում են կամ հորանջում են։ Երևի ինչ որ բան կա, չէ։ Հա, իսկ եթե քակները գալիս է, գնում են զուգարան, ես ոնց հասկանում եմ, ճիշտ է։ Հա, բայց խա հենց այդ պահին գալի, թե ուրիշ պահ գա։ Դու գա հարուտ եկավ, ես ասեցի չգաս։ Արա այդ կարգի հարցերը անիմաստ բաներ են էլի, դրանք եթե իսկ ինչու, եթե դիցուկ, չգիտեմ ինչ, այդ պետք չի։ Հոգևորի մեջ դրանք չեն աշխատում, անհույս անհնար է։ Լանայան Լանա, կեցեք դուք, իա, Լանայան Լանա ջան, դուք էլ կեցեք։ Խնդրում եմ պատասխանեք, գիտակցությունն ու հոգին նույնն են, թե գիտակցությունը միտքն է, հոգին զգացմունքը։ Ձեզ երախտապարտ ենք ձեր մատուցած գիտելիքների համար։ Գիտակցությունն ու հոգին նույնը չեն մեռնքներ։ Հոգին առանձին սուբստանցիա է, նախանյութ, որը հավերժ է եւ որպես սիստեմ իրանից ներկայացնում է էներգիայի խտույտ, որը ամբողջովին գիտակցությունից է կազմված, բայց հոգին գիտակցություն չի։ Հոգին, ինչ ասեմ, հոգին ճանաչողություն է, հոգին իմացություն է, հոգին զգացմունք է, հոգին անհատ է, հոգին անհատականություն է, հոգին հավերժ է, մարմինը ոչ, մարմինը հոգու համար աշխատանքային գործիք է, որի միջոցով նա ճանաչում է արտաքին աշխարհի այն երևույթները, որոնց մեջ ինքը ուզում է կողմնորոշվի։ Իսկ գիտակցությունը որպես այդպիսին աշխարհը ճանաչելու համար ունի երկու ուղղվածություն, երկու եղանակ։ Իգական կամ կանացի ճանաչողության մակարդակ եւ արական կամ տղամարդկացի ճանաչողության մակարդակ։ Արական ճանաչողական մակարդակին մենք ասում ենք տրամաբանություն։ Իգական ճանաչողական մակարդակին մենք ասում ենք ինտուիցիա, ասում ենք կռահողականություն, ասում ենք նույնիսկ այդ քո ինչ էիր ասում, զգացմունք նույնիսկ։ Բայց դե ասելը այդքան բան չի, ինչքան որ երբ որ ասում ես բառ, դրա տակ ինչ ես հասկանում, իրականում դա ինչ է։ Ես կարծում եմ այսքան ասածս քեզ հերիք է, մնացածում դու կարաս կողմնորոշվես էլի, երբ որ արդեն ֆունդամենտը կա, պատը դուշարի էլի։ Հարութն ասում է հանգիստ կանանք հաջողություն ասենք, մեր այսօր անելիքը բրծել ենք, դե որ ասում է ես ինչ կարամ անեմ, տենում եք չէ ինչ անում հետս։ Հետն էլ ինքը ջահել է, բա։ Դե լավ եք ժողովուրդ, մինչև էլի հանդիպենք։